Բաբակվի ռազմական ուսումնարանն ավարտած Սերյան Օհանյանը, ով երեք պարզվեց, որ նռնական նետման քննությունից կտրվել է, չի ուզում այս կարևոր հարցերին պատասխանի. Արման Բաբաջանյան. Արման Բաբաջանյանն իր էջում գրել է. Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ օգոստոսի 25-ին ժամը 23:00-ի սահմաններում ադրբեջանական կողմը փակել է Կապան Գորիս միջպետական ճանապարհի կարմրաքաչ Շուրնուխ մասը։ Կարծում եք պատահականություն է, գրեթե երկու շաբաթ է ադրբեջանցիները կրակում են Արցախում։ Մի քանի օր է Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանությունը ամբողջ ծավալով տեղափոխվել է ազգային ժողով։ Երեք օր է նիստ է Հայաստանի խորհրդարանում։ Որևէ մեկը հիշում է այս հարցերի մասին քննարկում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում։ Բասա դավաճանություն չէ, Բաբակվի ռազմական ուսումնարանն ավարտած Հայաստանի Հանրապետության ՊՆ նախկին նախարար Սերյան Օհանյանը, ով երեք պարզվեց, որ նռնականետման քննությունից կտրվել է, չի ցանկանում այս կարևոր հարցերի մասին ելույթ ունենա, լսումներ կազմակերպի, թե նրա տիկնոջը ուրիշ հարցեր են հետաքրքրում, թե Ռոբերտ Քոչարյանի պլաններում այս պահին պետականության հիմնահատակ դեմորալիզացիան և կազմականդումն է, դավաճան մեղմ է ասված։ Ահա և վերջ։ Շնորհակալություն Արծրուն Հովանիսյանին իր նվիրվածության, անկեղծության և հայ ժողովրդին ցուցաբերած իր աշխատանքի համար։ Երանի բոլորը Արծրուն Հովանիսյանի նման նվիրված լինեին ճշմարտությանը։ Այսօր օգոստոսի 27-ին Արծրուն Հովանիսյանը սենսացիոն հայտարարությամբ հանդես եկավ, որից արդեն պարզ է դառնում, թե ինչի համար էին որոշ շրջանակներ ամիսների վեր կեղտոտ արշավանում էս մարդու դեմ։ Պատերազմից հետո կանգնում էին ու ճակատիս ուղակի խոսքով ասում հելիր իշխանություններին մեղադրի ու կստանաս համապատասխան ֆինանսական հնարավորություններ։ Հայտարարիր, որ իշխանությունները ծախել են հողերը ու ասա, որ պատերազմը ի սկզբանե տանուլ տված է եղել, ու դու ոչ մի բանի պրոբլեմ չես ունենա։ Քո մասին կյանքդ կհոգանք և քեզ կապահովագրենք ամեն ինչով, հայտարարեց Հովանիսյանը։ Մեծարգով վարչապետ, հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, ավելորդ չի լինի ևս մեկ անգամ դատապարտել այն բառամթերքը, որ հնչում է այս ամբիոնից, և այն իրողությունները, որ կատարվեցին այս դահլիճում, և փաստել, որ հայ ժողովուրդը արժանի չէր այս ամեն ինչին ականատեսը լինելուն։ Ուզում եմ դիմել մեր ընդդիմադիր գործընկերներին։ Իրոք դուք չեք հասկացել, որ նման մանիպուլյացիաները իրենց սպառել են օգոստոսի 2-ին արդեն և չունեն էֆեկտիվություն։ Դրանց էֆեկտիվությունը զրո է, ինչպես զրո էր էֆեկտիվությունը հայրենիքի փրկության շրջանակներում ձեր հնչեցրած լեքսիկոնը։ Դրանց էֆեկտիվությունը զրո է այնպես, ինչպես զրո են ձեր կուսակցական լրատվամիջոցներով ամեն օր այդ թափաշ ջանքերը։ Պետք չի ժողովրդին թերագնահատել։ Ժողովուրդը շատ լավ գիտակցում է ու գիտի, ով է դավաճանը իրական։ Եվ իր գնահատականը տալիս է քաղաքագիրտ միջոցով, այն է ընտրություններով, ու կարծում եմ մոռացած չեք լինի երկու ամիս առաջ ընդամենը ժողովրդի տված գնահատականը։ Մեզ հայրենիքի փրկության այդ ակցիաների մասին պարոն Ղազինյանը հիշեցրեց, ասում է, մենք եղել ենք հանդուրժող մաքսիմալ այդ օրերին, ու ակամայից հիշեցի, եւ ժողովուրդն էլ է հիշում, ոնց էր պարոն Ղազինյանը այդ գնդակահարության բեմադրության ժամանակ սենց մտելու խանգարում հանդուրժողականություններ ցուցաբերում։ Պարոն Ղազինյանը նաեւ արդեն երկրորդ անգամ այստեղ այս ամբիոնից ասում է, որ ակսիոմ է, որ երկրի իշխանությունն է մեղավոր, երկրում տեղի ունեցող մեղավորությունը նրանն է իրողությունների համար տեղի ունեցող։ Հիմա հարց պարոն Ղազինյանին, ճիշտ է, այստեղ չի, բայց տեսախցիկին դիմեմ։ Պարոն Ղազինյան, արդյոք ձեր ցուցակի առաջին համար հանդիսացող Ռոբերտ Քոչարյանին ասել եք, որ ինքն է մեղավոր եղել երկրում մարտի 1 ունենալու համար, որ ինքն էր մեղավոր հոկտեմբերի 27-ի համար։ Հուսամ մի հարմար առիթին պարոն Ղազինյանը կպատասխանի այս ամբիոնից։ Պարոն Թունյան, պետք չի մեր ընդդիմադիր գործընկերներին խնդրել գալ կոնստրուկտիվ դաշտ, որովհետև նրանք ձեր մեր հորդորներով ու խնդրանքներով չէ, որ առաջնորդվում են։ Նրանք իրենց կուսակցական ղեկավարության ստատուսներով ու զանգերով են առաջնորդվում։ Այ օրինակ ՀՀԿ-ական հիմա գործող պատգամավորչի, նախկին իշխանավոր ամենալուսաճակատ գործիչներից մեկի ստատուսը ընկավ աչքովս, ասում է, գրել էր, որ մեր կողմից կոնստրուկտիվ դաշտ գալը ընդամենը մեր կողմից թակարդ է, ու պետք է ոչ մի դեպքում իրենց գործընկերները
չգան մեր օրակարգ, այլ շարունակեն այնպես, ինչպես իրենց ամենաերիտասարդ տիկինն է վարվում։ Հիմա մի քիչ անկեղծ լինեմ, տիկին Գյուրեղանն էլ այստեղ չէ, կողմ քվեարկություն խնդրելու մասին էր խոսում։ Մենք ձեզ հետ կառուցողական դաշտ գալու պետքություն այնքանով չունենք, որ մեր ժողովուրդը տվել է այնքան մանդատ, քվե, որ մենք կարող ենք կառավարության ծրագիրը ինքնուրույն հաստատել ու ընդունել, առանց ձեզնից քվե խնդրելու։ Մենք կարող ենք ցանկացած օրինագից բերել ու դարձնել օրենք առանց եւս ձեզնից քվե խնդրելու։ Այլ բան է, որ ժողովրդի մի հատված ձեզ տվել է ձայն, ու մենք այստեղ պարտավոր ենք ու ստիպված ենք նաև աշխատել միասին, այս դահլիճում, հանձնաժողովներում իրար կողք ենք աշխատելու։ Ու եթե մենք միասնական, կառուցողական աշխատենք, ապա դա իշխան կլինի Հայաստանի Հանրապետությանը եւ հայ ժողովրդին։ Այլ բան է, դուք այստեղ եկել եք աշխատելու համար, թե 1-2 բառ այս ամբիոնից անընդհատ կրկնելով մանդատ բսղելու համար։ Շնորհակալություն։ Արուսակ, չէ, Լուսինե Բադելյան, համեցեք։ Էլի, այստեղ երեկվա ելույթներում փորձը արվում, բանասխոսներից մեկը ասեց, որ մեր ժողովրդի զգոնությունը բթացնելով իբր ամեն ինչ լավ է։ Այս կառավարությունը այս ամբիոնից ելույթներ է ունենում։ Մեր գործընկերները լավ չեն, կամ գուցե չեն լսել, կամ լավ չեն ընկալել, ընդհակառակը։ Մենք ասում ենք եւ ահազանգում ենք, որ մեր երկրի առաջ լրջագույն մարտահրավերներ կան, եւ նաեւ այդ մարտահրավերների միասնական սպասարկման նպատակով է, որ մենք արդեն ընտրություններից հետո քանի անգամ ընդդիմության մեր գործընկերներին կոչ ենք անում կառուցողական դաշտում միասին աշխատել, որպեսզի մենք միասնաբար դիմակայենք մարտահրավերներին։ Այո, մենք լրջագույն մարտահրավերների առաջ ենք կանգնած, եւ այդ մարտահրավերները ոչ միայն չենք պատրաստվում թաքցնել, երբեք չենք թաքցրել։ Եվ մենք, այո, միասնաբար պարտավոր ենք։ Ես իմ ելույթում եմ ասացի, այն իրավիճակում, որում մենք հայտնվել ենք, մի քանի սցենար կա՝ փախչել պատասխանատվությունից, ուշ կիրառել կամ դիմել միջնորդների ներքին հանրությանը համախմբելու համար։ Մենք այդ երեք ճանապարհներից ոչ մեկով չենք գնացել, մենք մեր ժողովրդին ենք դիմել։ Եվ մեր ժողովուրդը մեզ լիազորել է, տվել է մանդատ, պատվիրել է գնալ եւ այս հարցերով զբաղվել, եւ մենք պարտավոր ենք դա անել։ Մենք չենք պատրաստվում փախչել պատասխանատվությունից։ Սա ամենակարևոր արձանագրումն է։ Եվ մենք բոլորին կոչ ենք անում, մենք արտախորհրդանական ուժերի հետ ենք համագործակցության ֆորմատներ ձևավորում, առավել եւս խորհրդանական ուժերին մենք ասում ենք, կա խնդիր, այդ խնդիրը ընդհանուր է, եկեք մասնակցեք այդ խնդրի լուծմանը։ Իրենք մեզ ասում են, մենք խնդիրները թաքցնում ենք, եւ փորձում են իմ կարծիքով